ապահովում է առաջին հերթին լավ կենցաղային պայմաններ այն բոլոր բուժաշխատողներին, որոնք որ այս հիվանդության դեմ բուժում և հսկողություն են իրականացնում, այս պահին գործող 3 հիվանդանոցներում, սնունդ է ապահովում, ապահովում է տրանսպորտ տուն գնալու կամ որոշ դեպքերում հյուրանոցում ապրելու, որտեղ նման որոշում կայացնող բժիշներ էլ կան, որ որոշել են տուն չվերադառնալ, համարելով իրենց իսկ ռիսկային խում, որ տան անդամներին չվարակեն։ Նաև վերապատրաստում է նոր խումբ բժիշկներ, արդեն մոտ 50, եթե չեմ սխալվում, բուժաշխատող են վերապատրաստել հերթափոխ իրականացնելու համար, ինչպես նաև նոր հիվանդանոցներում հերթափոխեր ապահովելու համար, և այդ պրոցեսը շարունակական է։